պես ուզում եմ խոսեմ հոգևոր վերադարձի մասին, որպեսզի քո հոգևոր վիճակին վերադառնաս։ Ամեն ժամանակ գիտեք ինչ, սատանան հարձակվում է մարդու վրա եւ իր տեղից շարժում է։ Ես մի հատ այսպեսի քարոզ կոչվում եմ գրեքի ձինտերը։ Մտածես ինչ կովը մեզ տեղա շարժալ է։ Ես չգիտեմ ով ավ ես տեղա շարժալ է, բայց ինչ որ մեկը հանկարծ այսպես ապրում է, սենց իրականում տպուր ապրում, ապրում ես երջանում, հանկարծ մեր տպրություն է կարի, կեզ գրեցնում է, հիվանդություն կլնի, ապխատություն կլնի, պարտերելը, այսպես գրկում է, ոքես պանման միատ տեղա դնում։ Ու մենք սես այդ ուրակ վիճակից գնում գիտեք ու ինչ եմ դարում, տեսնեք երբեր ինձ մտածով տղամարդ արձանում, տեսնեք։ Տեսացուս ամ ինքա սենց արը, տեսնեք որ սենց նստած այսենց։ Ուշադիր մեն։ Գիտեք, սատանան ուզում է մեզ տանի, որպես մենք այս վիճակով նստենք։ Եվ սենց վիճակով նստում ենք, երկար մտածում ենք, բայց կյանքը չի փոխվում։ Գիտեք, ինչքան է տխուր լինես, քո ձեռքերը պետք է բարձրանան, ներսի ձեռքերը փարաբանող լինես աստծուն։ Գիտես, սիրելիս, երբ որ դու վերադառնում ես հոգևոր այն դիրքին, որտեղից ընկել ես, ես կկարծեմ այդտեղ օրացել հիշի, որտեղից ընկած։ Երբ որ դու ունես վերադարձ հոգևոր այն վիճակին, իմացի ամեն բան փոխվում է քո կյանքը։ Ամեն ամեն մեկս պետք է վերադառնալ, գետերը վերադառնում են, ծիները վերադառնում են, ծտերը վերադառնում են, վերադառնում են հոգևոր այդ վիճակին։ Գիտեք, իզուրցի որ աստո խոսքը ասում է, նայեք ծտերին։ Գիտեք, նույն հոբը 22-23-ում գրում այսպես. Եթե ամենակարողին դառնաս, երբ կշնվես, եթե անորոշությունը հրաստես քո վրանից, գրված է, եթե ամենակարողին դառնաս, կշնվես, ասա կշնվես, ով ասի հոգևոր ծերուկը, հոգևոր բարձրանա, գիտեք ինչ ասում, դարձիր, վերադարձիր ամենակարողին, գիտեք անպայման չի իհարկե մեկնել հերաշտի մեջից, բայց ամենակարևորը չի, գիտեք ինչ, միշտ անպայման չի, որպեսզի դու մեղ գործած լինես, կարող այդ իրավիճակով, հոգևոր իրավիճակները քեզ հեռացրած լինեն, այսօր պետք է դառնաս, եւ ասես, Տեր իմ Աստված, ես գալիս եմ քեզ։